չեմ հարգում նաև այն նորությունը, որ վաղեմության նոր տարբերակն է։ Այն չորությունը, որ չի տարբերվում անգթությունից, անհուն թվացող այն խորությունը, որտեղ աճում է եղեգն ու ջրմուռ, և հիմարավուն այն բարությունը, որ մոռանում է կսկիծ ու մրմուռ։ Հարգած չունենամ այն ծերությունն էլ, որ իմաստնության նույնիսկ բույր չունի։ Հարգած չունենամ այն ծռությունն էլ, որ Սասնա Ծռից մի նշույլ չունի, և հնարավոր այն հարությունը, որ ավարտվում է լոկ համբարձումով, ոչ թե մարդկանց մեջ վերադարձումով։ Եվս մի անգամ չհարգեմ նրանց, ովքեր մտնում են հոտած գաղջ անկյուն, երբ կարող էին թարմ օդում մնալ, թեկուզ և այնտեղ մի փոքր մրսել։ Այդտեղ եմ հասել երբեմն ես էլ։ Ովքեր մթնում են, երբ կարող էին միշտ մնալ լուսե։ Ինձ էլ երբեմն խավարն է գրկում։ Ովքեր վատնում են իրենց ուժերը փսփսուքի մեջ, մինչ կարող էին բարձրաձայն խոսել։ Երբեմն նաև ես ինձ չեմ հարգում։ Երբեմն նաև ես ինձ չեմ հարգում։